Առաջինը պիտի որոշում ընդունվի, որ այդ զավթված համակարգը վերադարձվում է իր սպառողներին, մեր հասարակությանը։ Պիտի քաղաքական իշխանության մասնակցությունը կրթական համակարգի ուրեմն որակի հետ կապված եւ ընդհանրապես բոլոր ցանկացած հարցերի հետ կապված գործընթացներում բացառվում։ Պետք է ինստիտուցիոնալ կերպով վերածվի կոռուպցիան կրթական համակարգում, սկսած նշանակումներից, առաջխաղացումներից, ակադեմիական ազատությունների ու մնացած բոլոր հարցերի հետ կապված որևիցե միջամտություններից։ Պետք է օրենսդրական մակարդակում մշակվեն ու ընդունվեն այնպիսի օրենքներ, որոնք կստեղծեն երաշխիքներ եղած համակարգից անցումը նոր համակարգի։ Նոր համակարգի, ես ինդիկատի ունեմ գաղափարապես նոր համակարգի, որ հնից ոչ մի բան չմնա։ Շատ կարևոր է, շատ կարևոր է իրականացնել գնահատում և ներկայացնել հանրությանը այն վիճակը, որը որ նոր իշխանությունը ժառանգել է ֆինանսական և բովանդակային տեսակետից, և գնահատական տրվի և պատասխան տրվի ինչի վրա են ծախսվել փողերը։ Շատ կարևոր բան է, շատ։ Ֆինանսները վերջի, չգիտեմ, 15-20 տարվա կրթության համակարգի ինչի վրա են ծախսվել։ Շատ կարևոր քայլ պիտի արվի կապված, ինքը մի քիչ երկարատև կարող է լինի, կապված առարկայական ծրագրերի դպրոցներում, առարկայական ծրագրերի և դասագրքերի պատրաստման հետ կապված, որտեղ որ քաղաքական նկատառումներից պատմական երևույթների կամ այլ երևույթների գնահատականները պիտի վերածվեն։ Հա, ինքը մի քիչ իհարկե երկարատև է, այն մնացած ասացներս միգուցե կարելի է շատ արագ անել, և ոնց որ ամենասկզբից նշեցի, պիտի փորձել հետ բերել այն կորցրածը, և դա ասենք պետք է անել, ինչ ասեմ, այս ամառվա ընթացքում, այսինքն դա այդ հրատապության հարց է, հա, այն երեխեք, ովքեր չեն ստացել այդ կրթությունը դպրոցում, իրանց հիմա պետք է հետ բերել, և պիտի մշակվի շատ հստակ ռազմավարություն, կրթության, որտեղ որ պիտի ամրագրվի մի քանի կարևոր կետ։ Առաջինը, դա պիտի լինի սոցիալական արդարության հարցը, որպես առանցքային հարց կրթության համակարգում, այսինքն որ բոլոր երեխեքը ունենան որակյալ կրթության հավասար հասանելիություն։ Եվ երկրորդը պիտի լինի ռազմավարության մեջ ինչ-որ կետեր, որոնք որ հնարավորություն են տալու որևիցե տեսակի կոռուպցիայի դրսևորումները քաղաքական միջամտությունների տեսակետից կրթական համակարգում, կլինի դա դպրոցական կրթությունը, թե կլինի դա բուհական կրթությունը։